голосу. Мало тяжелого, Джон. Վերցրել եմ նոր պատվեր ազատության պողոտայի վերջից, Ռայկոմ ասված, դեպի նոր մորգ, Մասիվի հանրակացարաններ, ու հիմա ես ձեզ ցույց կտամ, թե ոնց կարելի է միկից արագ Ռայկոմից հասնել Մասիվ. Շատ մարդիկ շատ ուրիշ ճանապարհներով են գնում, բայց ամենաարագընթացը չգիտեմ երբ արա թե կարճա, անցնելու ձևը փոխվել է, դարել է կարծևոյ, հեմա ես մոստի տակով անցնելուց ոնց որ ասաց լամպադա էի պարում, մինչև մտնում էի ես մի հատվածից մյուս հատված անցնելուց հուշ եղել, ձևը լրի փոխվել է, ինքը դարել է կարծևոյ. Камеры на полосу. Ось тевом готнулума европакан мекел франсиакан амасаром, а? Горец это жоговорти лезво васат зейтуми анракацаранмира. Ես տեղի լուսացույցի ձևը ինչ փոխեցին, ստեղի խտացին
նախ թեմի վրա ինչպես տեսնում եք City Supermarket-ն է։ Մոտավորապես չէ, սա բոլոր երկրորդ մասիվը, ոնց
այսօր ասած պատի տակերով սա մորդովական փողոցա գնում է միջև Տորքանգերի արձանի մոտ։ Մորդովական փողոցը։ Այդ չասած է թարթով սվետաֆորը, լուսացույցը, ձախով մտնում եք Hills Sport Complex-ը, որովոր լավ կարող եք մարզվել, համ լավ և այսենց մենք հասանք տեղ, ձախի վերից սկսում են զետ մասիվի հանրակացարանները, էլ ինչ ասեն, շնորհակալություն, որ դիտեցիք, հաջողություն, միշտ հանդիպում, բաժանորդագրվեք, հավանեք, մի հավանեք, կոմենտների մեջ գրեք, ինչը ձեր դուր եկավ, ինչը դուրը չեկավ, որտեղից որտեղ կուզենայիք գնայիք, և ես խոստանում եմ ցույց տամ։ Հաջողություն։